Դերասանուհի Գեղեցկուհի Մարիամ Ադամյանը, երգիչ Գևորգ Մկրչյան։ Ես լավ հետաքրքրվել եմ, պատրաստված եկել եմ։ Չէ, ես մի հատ շուտ էի նայել, մի հատ էլ գալուց։ Արդեն ծանոթացա ավելի խորը։ Տեյանգ է։ Սպասիպա։ Ես այս պայմաններում չեմ կարող։ Լավ, ուրախալի բաներից խոսենք։ Ես գոնե լավ փող հավաքեցինք։ Չէ, չեմ հավաքել։ Կլի չխառնվես։ Լավ է, չո։ Մի քիչ էլ էլի մտածի։ Բայց այդ փողը ծախսեցիք։ Մի քիչ շատ էի խմել, բայց ոչինչ։ Մեկ մի հատ գլխացավի դեր։ Խնդրում եմ կոմենտերում չգրեք արդար, չի։ VS Show. Գուդվինում քեշբեք ստանալը էլ ավելի է հեշտացել։ Instant Cashback. Ստացիր 8 կամ 16% քեշբեք, երբ կցանկանաս։ Ընդամենը 1 հպումով, օրը 2 անգամ։ Մանրամասները Goodwin.am-ի կայքում։ Բարև ձեզ, 21 TV և Funimum Production YouTube-յան ալիքում VS Show հաղորդումն է։ Հաղորդում, որտեղ երկու տարբեր մասնագիտությունների բաց հրաշք մարդիկ պետք է մրցեն իրար դեմ։ Ովքեր են այսօրվա մեր հյուրերը։ Դերասանուհի Գեղեցկուհի Մարիամ Ադամյանը։ Բարև ձեզ։ Եվ երգիչ նաև դերասան, չէ՞ Գևորգ ջան, ես ինձ Գևորգ Մկրչյան, Գևորգ ջան, ճանաչում եմ, լավ եք, լավ դիմավորեցիք նոր տարին։ Թույն։ Սպորտը։ Տանը, տա ջեր մթնոլորտում։ Մի քիչ շատ էի խմել, բայց ոչինչ։ Հերոստատիկողներին էլ շնորհավորենք, մաղթեն լիքը, լիքը լավ։ Կարևորը խաղաղություն մեր երկրին, ամենակարևոր բանը, որ կարելի է ցանկանալ։ Ամենակարևոր բանը ասեցի, էլ չենք շարունակում։ Ծանոթ եք դուք։ Ես լավ հետաքրքրվել եմ, պատրաստված եկել եմ։ Հա՞։ Այո։ Չէ, ես մի հատ շուտ էի նայել, մի հատ էլ գալուց ճանապարհին այդ։ Հա, լավ, դե գիտեք, որ ձեզ հարցեր եմ տալու, բայց տարբեր բոլոր, ու կտամ երկրից, կտամ հարցեր թատրոնից, կինոից։ Ճիշտ է, քո համար մի քիչ կարող է հեշտ լինի, որովհետև դու համ երգում ես, համ նկարանում ես։ Չունի։ Կապ չունի, ավելի լավ։ Չէ, նախորդ ներողություն եմ խնդրում։ Ավելի լավ։ Լավ, ուրախալի բաներից խոսենք։ Խաղի վերջում Goodwin ընկերության կողմից, եթե հաղթեք, կվաստակեք 50,000 դրամ ձեր խաղային հաշվին, ինչպես նաև ամանորյա թողարկում, ամանորյա բոնուսներ կլինեն հարցերից որևէ մեկում։ Ընթացքում խաղի ժամանակ, եթե մեկ անգամ ինչ-որ դժվարանաք հարցի պատասխանը, կարող եք զանգել։ Եկեք սկսենք առաջին ռաունդը, տեսնենք ովը ավելի լավ ինֆորմացված հակառակորդի մասին։ Սկսեցինք։ Round 1. Առաջին ռաունդի կանոնները, հարցին պատասխանում եք ճիշտ, առանց տարբերակներ լսում 3 միավոր, եթե տարբերակներ լսում հետո ես պատասխանում 2, եթե դու չես պատասխանում հարցին, պատասխանում է քը, մեկ միավոր։ Առաջին հարցը, որ թատրոնում է աշխատում Մարիամ։ Գիտես տարբերակներ ասեմ թե չէ։ Պետք չէ, որովհետև ես վերջերս մտել էի դրամատիկական թատրոնի էջ, Մարիամի նկարը այնտեղ տեսել եմ։ Ու ինչի՞ն եմ մտել, որովհետև մեր հերոստասերիալի Արտաշես Մխիթարյանը իրանց մոտ դնորեն է։ Եվ նաև հանճարեղ դերասան։ Դե, հանճարեղ պատասխան, հանճարեղ 3 միավոր, ապրես։ Չիմոնա իրենի։ Չիմոնա իրենի։ Նոր տորի եմ դեմ։ Այս հարցին կարող է առանց տարբերակների պատասխանել։ Որ քաղաքում է ծնվել Գևորգ Մկրչյան։ Երևանում։ Միգուցե տարբերակներ ասեմ։ Ասեք։ Տեսնենք Երևանը կա՞ տարբերակ։ Հա, ասեք։ Թիֆլիս, Աշխաբադ, Մինսկ, Աստանա։ Թիֆլիս, Մինսկ, Աշխաբադ։ Մեկ անդրի, որը ուզում ես։ Լավ, Աշխաբադ։ Աշխաբադ։ Բայց արդար չի։ 5 տարբերակ ասեք։ Չէ, բայց ես աշխաբադ եի խաղում։ Չէ, ես կապես չգիտեմ։ Մի քիչ էլ էլի մտածի։ Վերջնական որը Աշխաբադ է։ Աշխաբադ, հա, ճիշտ է։ Հա, չէ, ուղղակի մտածեցի, որ եթե այդ բառը գրել եք այստեղ, հաստատ դա ամենատարօրինակն է։ Իսկ ինչ ակցենտով եք այնտեղ խոսում։ Այնտեղ մենք ռուսերեն ենք խոսում, բայց ընդհանրապես թուրքմեներեն են խոսում։ Հասկացա։ Ես ինձ մի քիչ եմ հասկանում։ Թվարկածներից, որ նախագծում չի նկարահանվել Մարիամը։ Անծանոթը, անուրջներ, բախտաբեր, Արամա։ Արամայում նկարվել է, հա։ Տակ մնաց բախտաբեր, անուրջներ, անծանոթ, որոնք չի նկարանվել։ Ինձ թվում է բախտաբեր։ Բախտաբեր։ Հա։ Վերջնական։ Հա։ Հա, ճիշտ պատասխանը։ Անուրջներում չեմ եղել։ Չես եղել, բայց մեկ միավոր եկա։ Բնավոր։ Ինչ քամի անունով երգ ունի Գևորգը։ Տարբերակներ։ Տարբերակ։ Տակ քամի, սուր քամի, ապուշ քամի, գիշ քամի։ Գիշ քամի։ Ինչո՞ւ։ Եսի։ Դաշտակա։ Հա, ճիշտ է։ Ուղղակի ուզում եմ ասել, ի՞նչ դրամաբանությամբ։ Այն որ ասում էի, խոսացիր, որ դու հաղթես։ Չէ, չէ, անկեղծ։ Արդարա, այս արդար խաղացեք։ Ինչպես էլ Մարիամի կերպարի անունը, անծանոթը սերիալը։ Նոր չգուշակեցի, հիմա պետք է։ Հիմա դե տարբերակներ ասում եմ, եթե չի։ Նայի որին սկսազի։ Լուսինե, Անուշ, Լիանա, Սաթեն։ Անուշ, Լուսինե։ Երբ լուրջ եմ ասում, ասա։ Տարբերակ դու ես ընտրողը։ Լուսինե, հա, ինքը Լուսինե, հա։ Էշեմ։ Ճիշտ։
Իրա դեմ է քանի։ Դու ես կարող պատասխանել, ապրես երկու միավոր։ Կլիչ խառնվես։ Գևորգը իր երկի մեջ ինչ էր ուզում նկարեր ավազի վրա։ Արդեն լավ է դու։ Անունս, սերս, սիրտս, նկարս։ Թե ոնց ա ուզում նկարի դի։ Մնա գետա դու։ Սերս։ Հա։ Հա։ Տեսա։ Վերջնական։ Այո։ Հա։ Դու դիրահուշում ես։ Էսպոսիմ ցել քարտը։ Մի թվով ենք խաղում, վերջում խաղը կիսվել է։ Հասկանանք ոնց ենք։ Ինդեմ եք խաղում։ Ապրես երկու միավոր եւ հաջորդ հարցը։ Ինչպես է Մարիամի կերպարի անունը Արամա ֆիլմում։ Գիտես թե տարբերակներ ասեմ։ Չովը լավ ասես։ Կաննա, Հաննա, Մաննա, Վաննա։ Հաննա։ Հաննա։ Կամ հայով կամ կայով։ Եվի Հաննա։ Հաննա թե Կաննա։ Դու ես միշտ մտածեմ։ Նայել եմ, բայց Հաննա։ Հաննա։ Ես ունեմ քչում ասել։ Մի ասա ճիշտ է պատասխանել, ապես հան։ Ճիշտ է, չէ՞։ Այո, ճիշտ է։ Երկու միավոր։ Ինչ անունով երկ դեր գոյություն ունի Գևորգի երկացանկում։ Ձևուճկա Լունա, Նաս պրոստը նետ, Ձևուճկա Սիստագրամը։ Սա հարուսեր է, նա։ Դե անգել։ Դե անգել։ Սպասիբա։ Չէ, էտե ճիշտ է։ Դա ճիշտ է, հասկանում հասկանամ, բայց ոնց։ Ոնց, հա, ոնց։ Ես քիչ եի հիշում այդ երգը։ Ես անկեղծ, եթե կարողա չհավատակ, բայց իսկապես չեմ լսել։ Ինտուիցիա է ասում եմ, ամենայն ազդում։ Կամ էլ եթե անկեղծ լինեմ, Instagram-ում, Facebook-ում ենթագիտակցական շատ բաներ հիշում է։ Այդ լավ, հիմա այս ռաունդի վերջին հարցերը, իդեպ հարցերը բոնուսային են։ Եթե ճիշտ եք պատասխանում երկու միավոր ու 100 հատ 100 դրամով Crispin Goodwin-ի խաղային հաշվում։ Դուք կբացատրեք։ Թվարկածներից որ սերիալը գոյություն ունի, որում նկարանվել է Մարիամ։ Գտնված երջանկություն, գնված երջանկություն, գնաց երջանկություն, թե գնաճ երջանկություն։ Առաջի երկու տարբերակներից մեկն է։ Գտնված թե գնված։ Գնված։ Հաստատ։ Հա։ Ապրես, ծախարենք։ Երկու միավոր եւ 100 հատ ֆրիսպին եկա փոխաղային հաշվի, շնորհավորում ենք։ Այս հարցին չեք կարող։ Այս 100 հատ դա ի՞նչա։ Ես չշահեցի։ 100 հատ անվճար սփին։ Կազինո, կազինո բարդ։ Եթե ճիշտ պատասխանեմ, ոչ հետո ավելի հեշտ։ Ինչ է ստացել Գևորգը YouTube-ում 100 000 հետևորդի շեմը ապելուց հետո։ Ոսկե կոճակ, արծաթե կոճակ, բրոնզե կոճակ, թե երկաթե կոճակ։ Բրոնզե կոճակ։ Արծաթե։ Չէ, բրոնզե կոճակ։ Բրոնզ թե արծաթ։ Բրոնզ։ Բրոնզ թե արծաթ։ Բրոնզ։ Վերջնական։ Դե ես ասում եի բրոնզ, բայց մարդը ուշում է, որ արծաթ։ Արծաթ։ Ինչու՞ ուզում եմ հավատալ։ Այո, արծաթ ճիշտ է ասում։ 100 հատ ֆրիսպին եկա, որ պատեն միավոր ծափարեն, ապրեք, ապրեք։ Առաջի ռաունդի արդյունքը 11-9 հաղթում է Մարիամ։ Ապրես, Մարիամ, ծափարենք Մարիամին։ Ոնց որ քիչ չհուշ էի։ Հա, ոնց որ չհուշ ես։ Արդյոք երկրորդ ռաունդն է, իսկ մինչև երկրորդ ռաունդ անցնելը մենք խաղանք բլից, որտեղ ամեն ճիշտ պատասխանի դեպքում 1 միավոր։ Ընդամենը 1 գովազդ եւ մենք կվերադառնանք։ Ամենամեծ քեշբեքները Goodwin-ում քեզ են սպասում։ 12 եւ 20% քեշբեք սլոթերում օրը 2 անգամ։ Խաղա Goodwin Slotter եւ ստացիր 12 եւ 20% քեշբեք օրը 2 անգամ։ Մանրամասները Goodwin-ում կայքում։ Խաղում ենք բլից, Գևորգ ջան, կգետ ենք առաջինը խաղում։ Պատասխանում ես արագ, առաջին մտքի դեկած։ Ասա 3 հայ դերասանուհի։ Մարիամ, Իրինա, Անուշ։ Կլի։ Ասա 3 կինոյի ժանր։ Մելոդրամա, դրամա, կոմեդիա։ Ասա Երևանում գտնվող 3 թատրոն։ Բոհեմ, դրամատիկական եւ Հարունի։ Հարունի։ Որ թատրոնն է գտնվում Իսահակյան փողոցի վրա։ Փողոցներով դա չգիտեմ։ Ինք աղջապատից է։ Աղջապատ։ Աղջապատ է, բայց ճիշտ է, ես աղջապատից եմ չգիտեմ։ Հրաչաղապլոյն ավան դրամատիկական թատրոնն որտեղ։ Մի քիչ ցած որ բացատրեիր, ասենք հրաապարակից գալիս էս։ Իմանալի որ բացատրեի։ Ասա է հոլիվուդյան 3 դերասանուհի։ Անջելինա Ջոլի, ոնց որ միշտ։ Սոսիոսի Բրեդտի։ Էմա Ռոբերտս։ Էմա Ռոբերտս։ Հա։ Այնչ։ Էմա Ուոթսը։ Դա հաշվում է։ Ասա հոլիվուդյան 3 դերասան։ Բրեդ Պիտ, Ջոնի։ Ջոնի Բրջոնի։ Եվ Շանել Սիրս։ Ասում եմ։ Ասա բոլիվուդյան 3 դերասան կամ դերասանուհի։ Ասենք որ հոլիվուդյանը չիմացա, հոլիվուդյանը կիմանաս, հեշտ է։ Լավ, տապասիա։ Չգիտեմ։ Չգիտես։ Դա ճիշտ ոստի։ Ինչ ժանրի դերասան է Լեոնիդ Ենգիբարյանը։ Կրկես։ Ապրես։ Ասա 3 ֆիլմ կամ սերիալ, որտեղ նկարանվել է Մարիամը։ Էլենի օրագիր, գնված երջանկություն ու անուրջներ, հա։
Քես համար, հա, ինչ որ այնտեղ սերիալ դուրս բացվում։ Չէ, չէ։ Հարցրել եք։ Բայց բավական լավ խաղացի, չգիտեմ քանի հատեր հետո կհաշվեն։ Լավ։ Հիմա էլի խաղանք բլիցի Մարիամի հետ, հետո հաշվենք ընդհանուր միավորները։ Սկսեցինք։ Ասա Գևորգ Խանով 3 երկիչ։ Գևորգ Մկրտչյան, Գևորգ Մարտիրոսյան եւ Գևորգ Երկը գիտեմ։ Ասա երկը ասա ոչ հաշվենք։ Որ միշտ նովելայում երկում արդյոք։ Գևորգ, հա։ Մեկ։ Երկու Սիրականյան։ Հա։ Մի քիչ չհոշեմ հարի հավասարվես, նոր հոշեմ։ Երեք հայ երկիչ կամ երկչուհի, ովքեր նաև նկարանում են ֆիլմերում։ Միրան Ծառուկյան, Միշո, Հայկո։ Հապես։ Ասա երեք ռոք խումբ։ Ռամշտայն, Օզի Օսբորն, Սկաֆոնս։ Ասա դո ռե մի ֆա սոլ լա սի դո, բայց հակառակ։ Դո սի լա սոլ ֆա մի ռե դո։ Հապես։ Ինչպես է կոչվում 5 հոգուց բաղկացած երկչախումբը։ Քվինտետ։ Ճիշտ է։ Ինչպես է կոչվում 6 հոգուց բաղկացած երկչախումբը։ Սեքտետ։ Ինչպես է կոչվում 8 հոգուց բաղկացած երկչախումբը։ Օկտետ։ Ճիշտ է։ Հիմնականում քանի լար կա գիտարի վրա։ 6։ Ճիշտ է։ Տղամարդու երկչական ամենաբարձր ձայնը։ Տենոր։ Ճիշտ է։ Ես ուզում եմ հասկանամ ինչ է գիրել։ Բայց ոչ հարցեր տալիս Իսահակյանին։ Քվինտետ օս։ Եկե մամ, քո համար Արզնի Վաստակյանը։ Չէ, միգուցե քո համար իր հարցը հեշտ, իր համար էլ։ Քո ամենախնդալուն է, որ այդ դժվար հարցերին դու պատասխանեցիր, հեշտ հարցերին չպատասխանեց։ Հիմա հասկանանք, քանի միավոր վաստակեցին բլիցում։ 14-19, որանդա արջևնես, եւս ամեն ինչ արջևում է, որտեղ արջևում երկրորդ ռաունդ է, որտեղ ամեն ճիշտ պատասխան դες կբերի 4 միավոր։ Ու նաև կլինեն վիդեո ֆոտո հարցեր։ Ավելի կհեշտացնեն ձեր խնդիրը։ Անցնենք երկրորդ ռաունդին։ Ռաունդ 2։ Երկրորդ ռաունդ վերջի ռաունդն է, որտեղ կորոշվի խաղի հաղթողը։ Դեռ արջևում Մարիամը 19-14։ Առաջի հարցն արի քեզն սկսենք։ Հիմա նայում ենք նկարներին ու ասում ենք, ով չի նկարահանվել Գևորգ Մկրտչյանի, Աղաս Մանուկյանի եւ Անահիտ Կիրակոսյանի համատեղ հրսանեկ։ Ես նայել եմ այդ քիչ։ Երկի տեսալովակը։ Ռաֆայելը չի նկարվել։ Ես նայել եմ այդ քիչ։ Իսկապես նայել եմ։ Ինչ չէր կարա չնայել։ Չէ, նայել եմ։ Ճիշտ է, ճիշտ է, Ռաֆայել Անասյան չի նկարանվել, մնացած 3 կան։ Ապրես 4 միավոր։ Ով չի նկարահանվել Մարիամի հետ Սահմանին սերիալում։ Ես դերասաններից Աշոտ Տեր-Մաթեոսյան, Սարգիս Գրիգորյան, Իննա Խոջամիրյան, Վիկտորիա Սահակյան։ Վիկտորիան։ Վիկտորիան չի նկարանվել։ Չէ։ Ճիշտ է։ Վստահ ասեմ, ճիշտ է։ Ճիշտ է, 4 միավոր։ Ով է նկարահանել Գևորգ Մկրտչյանի ձևը չկաս Instagram-ը երկի տեսալովակը։ Հիշում ես, տեսել ես։ Չէ։ Եվա Բաղդասարյան։ Ով է նկարվել։ Հա, այս Թումա Ժաննա։ Ժաննա Մուտուլյան։ Հա։ Սխալ եմ։ Իհարկե։ Հա, սխալվել եմ։ Այնչ լավ է, մի քիչ էլ էլի սխալվել։ Ելենալ է Աստվածուի մականնով, չէ՞։ Ահա։ Հա, ինքը նկարվել է։ Հա, բաց է դեր։ Բաց է դեր։ Բայց ես չեմ հասկացել, որ ինքը ինքնա։ Դե, լավ, բայց սխալվել եմ ամեն դեպքում։ Բայց արբերակները կիմանան։ Հա, ոչինչ, ամեն ինչ ոչինչ։ Ոչինչ, իհարկե։ Գեֆ Քարցը Մկրտի Չարզումանյանի հետ որ ֆիլմում է նկարահանվել Մարիամը։ Քալձիով, Գործակա 044, Փախիր կամ ամուսնացիր, Հյուսիս հարավ։ Մի րոպե, հեսա ասեմ։ Գործակալ 044։ Հստակ։ Հա, նայել եմ։ Հայս տեսել ես։ Հա։ Ճիշտ ես տեսել, ապրես։ Չէ, ապրես։ Ոչ միավոր էլի։ Դեռ չեք սխալվում։ Այս հարցին է, որ չպատասխանես, լավ կլինի։ Հիմա արդեն վիդեո հարցեր, նամես 4 տարբերակ ու ասում ես, որ երկն է համապատասխանում տեսալովակի։ Իրականում։ Ոչինչ բան է, գիտե ես քիչ գիտեմ։ Այս առաջի տարբերակ, երկրորդ։ Երո։ Свободу попугаям, свободу попугаям. Пусть всегда будет солнце. Երորդը։ Երորդը։ Եկեք տեսնենք իրական։ Ինչ է։ Երորդն է։ Երորդը ապրես, ապրես 4 միավոր, ծափարեն, շատ լավ։ Սազում է, չէ՞, երորդը ուղակի։ Եթե անկեղծ ես թված, ուղակի սազում ավելի։ Եվ մտածեցի, որ 4-րդը ձեզնից ինչ-որ մեկի միտքն է դա դնելը, ոչ թե Գևորգի։ Նույն հարցը, որ երկն է համապատասխանում տեսալ ուղակի։ Ուղակի։ Առաջի տարբերակ։ Իմ սիրած կնիպնա։ Երկրորդ տարբերակ։ If I stay with you, if I'm choosing… Երորդ։ Oh, no.
4-ն սազում։ Հենց էտա 4-ն սազում, դե արի հասկացի։ Դե արի հասկացի։ Արի դրամաբանենք։ Փոստ արել քոջը։ Փոստը վերջին սեմ արել, բայց ինքը վաղուցվա նկարված է, դե բնականաբար ավելի կարճ մազերով եմ, բայց շատ սիրում էի, բայց երևի մի ամիս առաջ ամենաշատը։ Մի ամիս առաջ քամի-քամի երկը ոնց որ դեռ չկար, 4-ը բաց արել։ 4-ը բաց արնես։ Հա, 1։ 1-ի դեսնի ճիշտ պատասխանը։ Ապրես։ Ինչ ես ասում։ Հա, դու դեմ ասում, 4 մի ամուր։ Շատ պատահական ասացի 1, որովհետև ես երկրորդի տակ օրինակ կանեմ, չնայած 4-ն է սազում, հա։ Չէ, ինձ թվում է իմ Ֆլորան ով արել է այս կլիպը։ Ֆլորային բարևներ։ Ֆլորիչկա։ Երկրորդ ռաունդի ընթանում խաղի վերջի հարցերն է, ուրشادի 4 մի ամուրներով էլի հիմա նայում են տեսանուտ ու հետո հարցի կտամ։ Ինչ լեզվով էր ուզում խոսել Գևորգը։ Անգլերեն, ռուսերեն, ֆրանսերեն, արաբերեն։ Ֆրանսերեն։ Լավ, տեսնենք ճիշտ պատասխանը։ Մերսի։ Ֆրանսերեն։ Լեզվաբա։ Իբի եշա բերեժիվայցի աբետը։ Ռուսերեն։ Ճիշտ պատասխանը ռուսերեն է։ Ռուսերենի մոտիկ է։ Ֆրանսերենի մոտիկ է, դա հարց ռուսերենը կարծես։ Շատ լավ։ Ուզում եմ հասկանամ իման հետաքրքիր Instagram-ից դուք ո՞նց եք գտնել ինչ որ բաներ։ Կա։ Ավելի դժվար է իրականում։ Instagram-ում մի հատ վիդեո ուներ, ու օգտագործել եք։ Բայց փառք արծո որ կինոներում խաղացել ես ու հաջորդ հարցը տեսնենք։ Ինչ է պատասխանում Մարիամի Հաննա կերպարը։ Տարբերակներ. Ուրա գինուրա, ուրա փեդուրա, ուրա սիրուրա, ուրա կորուրա։ Ոյ։ Կողո փեդուրա։ Ես ինչ իմանամ, դու տրամ։ Նայես ֆիլմը։ Նայել եմ, բայց չեմ հիշի։ Բայց ինչ էի ասում։ Ես գիտեմ։ Հա, հիշեցի լա։ Նորից ասա։ Չէ, նորից էլի, եթե ասես հիշեմ, ուրեմն փեդուրան չի։ Գինուրա։ Հա, փեդուրա, սիրուրա, կորուրա։ Կորուրա։ Արի որոշ վերջնական։ Որն ենք ընտրում։ Գևոր, ես պատ դերասանուի չեմ, դու իմ դեմքով բան չես ասում։ Շատ դի։ Ինչ կարծում ես, նայում եմ դրան որ բարի վրա, գոնե մի փոքր միմիկա։ Չի ճիշտ։ Լավ, այդ կորուրա։ Կորուրա։ Հա։ Ուրա կորուրա։ Հա։ Ինչա։ Կորելա ելի։ Հա, կոր, այդ բառնա, որին բաց։ Հետո։ Ո՞վ էլի։ Ասած պետ, ինչ պետ, կեր։ Ճիշտ է, բաց կզբիս պատասխանում։ Իսկ ստեղ գոնե տես միմիավոր չեք, դա հավասարվենք գոնե։ Դա միմիավոր։ Դա տվեք։ Բայց հաշվում ես։ Ես մտքիս մեջ հաշվում ես, դա ո՞ս հաշիվը։ Չգիտեմ, բայց հավասար ենք։ Ես միմիավորով հետ էի։ Ма խնդրում եմ ձեզ այդ միմիավորը։ Ես տվեք, եթե սկան ես ընթացքում ինքը հաշվելա, ոնց փետուրան կրահեր, եթե մտքում կվաբանեց։ Ես չգիտեմ, չգիտեմ իմ այնջա, բայց ես հաշվել եի, որ միմիավոր էր տարբերեցնում։ Միմիավոր։ Դա։ Հա, տվեք։ Շնորհակալ եմ։ Մեկ միավոր տալ։ Բայց միևնույն է, ես ասում եմ ես առաջ եմ։ Հաշիվը նվիրած միավորով 27, 27։ Նա շնորհակալություն որ եկար խաղի մասնակցեցիք, ծափահարություններ ձեզ, եթե մենք ապրեիք, հրաշալի խաղեր, հավասար է, բայց մենք ունենք սուպեր խաղ, պիտի մի օրքի մասնակցի, կամ չէ։ Երկուսը մասնակցեն։ Երկուսը մասնակցեք, դա երկուսը 150 մասնակցեք, 50,000 ունենք իմաստը օդում, կամ 50,000 դրամը կիսում են 20-ի, կամ խաղում եք սուպեր խաղ, ու դեռ խոր հաղթի կվաստակի 100,000 դրամ։ Որոշիք Գևորգը։ Ես ուզում եմ ասել, թե որոշի Մարիամը։ Ես բարեհոգի գտնվեցի, մեկը տվեցի իրեն, նշանակում է նաև բարեհոգի կգտնվենք, եթե կիսենք ու սուպեր խաղի չմասնակցենք։ Ոնց դա ձեր որոշումն է, ապրեք, շնորհակալություն որ եկաք, ես ծափահարություններ եմ ձեզ։ Մերսի։ Խնդրում եմ կոմենտերում չգրեք արդար, չի։ Նվիրել է դա։ Մի Ամանորյան նվեր։ Ամանորյանը շնորհավոր բոլորի նոր տարին, սուրբ ծնունդը, լավ եղեք, խաղ եղեք, հաջողություն, մեր շոու հաղորդում։ VS Show